Պարոն Թեվանյան, ոնց էր ասում ձեր առաջնորդին, որ եթե ես թուրքական գործակալ լինեի, այսպես կանեի։ Եթե ես ադրբեջանական գործակալ լինեի, ազգային ժողովից կունենայի այն ելույթը, որը դուք հենց նոր ունեցաք։ Գիտեք ինչու։ Որովհետև դուք մեկին մեկ կրկնեցիք այն բոլոր թեզերը, որ Ադրբեջանի ղեկավարությունը հնչեցնում է պատերազմի վերաբերյալ։ Մասնավորապես, ըստ ադրբեջանական կողմի և ըստ ձեզ, պարոն Թևանյան, պատերազմը հրարել է Հայաստանը, ապակառուցողական հայտարություններ և քայլեր արել է Հայաստանը, ընդհանրապես նրանք, չգիտեմ դուք այդքան հեռու կգնաք թե չէ, իրենք ասում են, որ հարձակվել է Հայաստանը։ Հուսով եմ, այդ տիպի աբսուրդի ականատես չենք լինի, որ դու գաք, չնայած ես արդեն սկսել եմ հավատալ, որ կարող ատենց աբսուրդների ականատես լինենք։ Ի հեճուկս Ադրբեջանի ղեկավարության և ի հեճուկս ձեզ, պարոն Թևանյան, այն թեզը, թե իբր Հայաստանն է հրահրել պատերազմը, չի գտնելու որևէ աջակցություն ոչ Հայաստանում, ոչ աշխարում, ագրեսորը Ադրբեջանն է։ Եվ ես հույս ունեմ, որ Իլհամ Ալիևը և դուք դա կհասկանաք և կընդունեք։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ։ Հայտարարությունը պիտի վերնագիր ունենա, ԱԱՑ-ն և տնտեսությունը։ Թվերը դաժան բաներ են և խելացի, շատ շատերից խելացի, թվային դրոշմը չի մաքրվում։ Հիմա թվերը ինչ են ասում մեր պետության մասին։ Հարկային ծառայությունը հրապարակել է 1000 խոշոր հարկ վճարողների ցանկը 2021 հունվար-հունիս ամիսների։ Պարզվում է, ցանկում մեծաթիվ են պետական կառավարման մարմինները, այն էլ բարձր հորիզոնականներում։ 1000 խոշորների ցանկում 43-ը ազգային անվտանգության ծառայությունն է, 41-ը պետական եկամուտների կոմիտեն է, 79-ը դատական դեպարտամենտը, վարչապետի աշխատակազմը 102-րդն է, ոստիկանությունը 151-ը, ոստիկանության զորքերը 158-ը, ճանապարհային ոստիկանությունը 164-ը, դատախազությունը 182-րդ հորիզոնականում է, ՊՊՑ-ն 331։ Կարևոր բան, պետական կառավարման մարմինների վճարածը 95-99%-ով միայն եկամտահարկն է, ինչը բարձր աշխատավարձեր և մեծ թվակազմ է վկայում։ Ազգային անվտանգության ծառայությունը վճարել է 2 միլիարդ դրամ եկամտահարկ, այսինքն այդ մարմինը վճարել է մոտ 10 միլիարդ դրամ կամ 21 միլիոն դոլար աշխատավարձ։ Մինչև 19 թվականը ազգային անվտանգության ծառայությունը չի եղել խոշոր հարկ վճարողների ցանկում, հայտնվել է 2020-ից։ Փաստորեն ազգային անվտանգության ծառայությունը խոշոր հարկ վճարող է դարձել այդ մարդու իշխանության գալուց հետո, այն այդ մարդու իշխանությունը պահելու հենարանդ է մյուս ուժային կառույցների հետ, պատվաբեր գործ չէ։ Եթե մյուս խոշորները այս ցանկում հայտնվում են եկամտահարկից բացի նաև շահութահարկ, ավելացած արժեքի հարկ, ակցիզային հարկ վճարելու համախմբված ցուցանիշով, ապա պետական մարմինները առաջատար ընկերություններից բարձր դիրքեր են զբաղեցնում միայն եկամտահարկով։ այսինքն, ԱԱՑ-ի վճարած եկամտահարկն ավելի մեծ գումար է, քան ասենք Երևանի կոնյակի գործարանի բոլոր հարկերը միասին։ ԱԱՑ-ն 40-րդ տեղում է, կոնյակի գործարանը 60-րդ, Վիվարոն 279-րդ։ Ոստիկանությունը չի եղել 2020-ի ցանկում, ասել է նրանց աշխատավարձը կտրուկ բարձրացել է վերջին պատերազմից հետո։ Այս երանելի ցանկում առաջին անգամ հայտնվել է վարչապետի աշխատակազմը։ Թվային դաժան փաստ է, այդ մարդը պետական բյուջեի միջոցներն անխնա բաշխում է յուրայիններին, իր անձնական անվտանգությունն ապահող մարմիններին, նախկինում կարծեմ ուրիշ բաներ խոստանում։ Այս թվերը ցուցիչ են, բնութագրում են տնտեսությունը, պետությունը։ Այս թվերը խարան են այս իշխանության վրա, ԱԱՑ-ով, ոստիկանությունով, դատախազությունով, ՊՊՑ-ով այդ խարանից չեք ազատվելու։ Շնորհակալ եմ։ Մարիամ Պողոսյան։ Սիրելի այրենակիցներ, ես ցանկանում եմ պարզապես կարճ
ձևով ներկայացնել, թե այս ժամանակահատվածում օրենսդրական գործունեության ինչ նախաձեռնություն ենք ներկայացրել։ Շրջանառության մեջ է դրվել քրեական օրենսգրքում փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին նախագիծը, որը վերաբերում է քննիչ հանձնաժողովներին, ազգային ժողովի քննիչ հանձնաժողովներին կեղծ կամ սուտ տեղեկություններ տրամադրելու քրեականացնելու հարցին։ Կարծում եմ նորություն չէ, որ իսկապես Հայաստանի Հանրապետության բնակիչների, մեր հանրության, մեր հայրենակիցների ստվար զանգվածը սպասում է 44-օրյա պատերազմի քննիչ հանձնաժողովի ձևավորվելուն։ Զարմանալիորեն, ի դեպ, համեմատության մեջ եթե դիտարկենք, 2019 թվականին, երբ հայտարարվեց ապրիլյան պատերազմի հարցերով քննիչ հանձնաժողով ստեղծելու մտադրության մասին, 15 օր անց այն արդեն իսկ ձևավորված էր։ Այս անգամ առաջին անգամ կարծես թե հրապարակվեց 2021 թվականի հուլիսին, բայց մինչ օրս այն ձևավորված չէ։ Այս նախագծով մենք ուղղակիորեն առաջարկում ենք, որ պաշտպանության և անվտանգության հարցերի քննիչ հանձնաժողովի պայմաններում լինի պատժի տեսակ ազատազրկում 8-ից 12 տարի ժամկետով, եթե մեկը կգա և սուտ կամ կեղծ տեղեկություն կհայտնի հանձնաժողովին։ Կարծում եմ 44-օրյա պատերազմի հանգամանքները, դրա նախնական կամ ավարտի փուլի, կյանքեր հնարավոր փրկելու կամ դրա հնարավորության բացակայության մասին, պատերազմի սկզբի և ավարտի, այն ավելի շուտ ավարտին հասցնելու կամ առհասարակ կանխելու հարցերի վերաբերյալ, որևէ մի անձ, ով կգա այդ հանձնաժողովին, սուտ կամ կեղծ տեղեկություն կհայտնի, 8-ից 12 տարի ժամկետով պետք է ազատազրկվի։ Կարծում եմ բավականին խիստ պատժատեսակ է առաջարկվում, բայց կարծում եմ նաև այն առավել քան արդար ու համաչափ է։ Հայաստանի Հանրապետության բնակիչները, մեր ժողովուրդը, պետք է վստահ լինի, որ եթե մեկը եկավ քննիչ հանձնաժողով 44-օրյա պատերազմի մասին ինչ-որ հանգամանք ներկայացնելու, բացառապես ասելու է ճշմարտություն։ Ես իսկապես հույս ունեմ, որ այս նախագիծը կարող է լինել այն նախագծերից մեկը, որը իսկապես ազգային ժողովի կողմից կընդունվի, թեև ներկայացվում է ընդդիմության կողմից, որտև դրա չընդունումը ինքնին ազդակ է լինելու, որ այս իշխանությունը համերաշխ է այն մտքի հետ, որ քննիչ հանձնաժողովին ինչ-որ մեկը կարող է գալ և սուտ տեղեկություն հայտնել, ինչ-որ մեկը գա և հազարավոր մեր հերոսների մարտիրոսման վերաբերյալ սուտ տեղեկություն հայտնի, կամ որևէ մի այլ հանգամանքի վերաբերյալ։ Շնորհակալություն։